Լուիզա Ղամբարյանի համար այս տարին տրագիկ էր։ 19 օրվա տարբերությամբ նա կորցրեց ամուսնուն, բժիշկ գինեկոլոգ Գեորգի Պողոսյանին և մայրիկին, Ալլա Մուրադյանին։ Պատճառը համավարակն էր։ Ամուսնու մահվանից հետո Լուիզան իր մեջ ուժ գտավ բեմ բարձրանալու, սակայն դրանից օրեր անց մահացավ նաև դերասանուհու մայրը։ Երկրորդ կորստից մեկ ամիս անց դերասանուհին առաջին անգամ բեմ բարձրացավ, խաղալով սև դառը շոկոլադ ներկայացումը։ Թերթկետեմ լայֆը ներկա եղել ներկայացմանն ու զրուցել Լուիզայի հետ։ Դերասանուհի հետ զրուցեցին կորստից հետո բեմ բարձրանալու բարդության մասին, նրա համար թեման շատ նուրբ է, վերքն էլ թարմ։ Միայն նկատեց, որ թե ամուսինը, թե մայրը իրեն շատ էին սիրում բեմում։ Եվ մայրս և ամուսինս միշտ ասում էին, որ ինձ բեմում շատ են սիրում։ Ես չեմ կարող իրենց սերը թողնել անբավարար, կիսատ կամ ոչ, լիարժեք։ Գիտեմ, որ իրենք ինձ տեսնում են և հետևում են բեմում։ Ես 20 տարուց ավելի աշխատել եմ դրամատիկական թատրոնում, որտեղ բոլոր ներկայացումներին ներկա եղել մայրս։ Սա անասելի ծանր է, որովհետև նա աշխատում էր դահլիճում որպես հզգիր։ Ինձ համար շատ ծանր է իր ֆիզիկական բացակայությունը, սակայն ես գիտեմ, որ և մայրս և ամուսինս ինձ տեսնում են։ Հանուն իրենց և իրենց սիրո չեմ կարող ինչ-որ բան անել, ոչ լիարժեք, որովհետև իրենք ինձ սիրում էին բեմում, իմ մշտական հանդիսատեսներին, հիմա էլ են։ Նրանք ինձ հետ են, տեսնում են, հետևում են, ես գիտեմ, որ ծափահարող երկու ձեռք կա, ամուսնուս և մորս ձեռքերը դահլիճում են, ասել է դերասանուհին։ Նրա խաղացած ներկայացումն էլ դրամատիկ էր, յուրաքանչյուր անհատ ունի իր դրաման, որն էլ ներկայացված է Էմմա Պետրոսյանի հեղինակած պիեսում։ Բեմադրության հեղինակը Սուրեն Շահվերդյանն է, վերլուծական ծավալող գործունեության հերոսները երկու դերասանները՝ Լուիզա Ղամբարյանն ու Արամոն, որոնք ամբողջ ընթացքում բեմում են։ 2014 թվականից խաղում ենք այս ներկայացումը, ոչ թե տարեց տարի, այլև ներկայացնում առ ներկայացում, զգացողությունները փոխվում են, դժվարանում են դա բացատրել, բայց այդ ամենը տեղի ունենում հենց ներկայացման ժամանակ։ Ըստ էս, այս ներկայացումը կազմված է ոչ թե երկու, այլ երեք դերասանից։ Երրորդը հանդիսատեսն է, որի էներգիայից տրված ազդակներից կախված է քո ներկայացումը, ձևը, հուզականությունը, ասելիքը, ծավալը, ասել է դերասանուհին ու նկատել, որ սա ֆիզիկական իմաստով ակտիվ ներկայացում չէ, ինչը բարդացնում է աշխատանքը։ Ես ունեմ ներկայացումներ, որտեղ 2-3 ժամ ոչ միայն խոսքն է շատ, այլև ֆիզիկական ծանրաբեռնվածությունը։ Այս իմաստով շոկոլադի շարժողականությունը քիչ է, գործողությունները ծավալվում են, վերելակում, ինչը և լավ է, և բարդացնում է աշխատանքը։ Դերասանի համար ինչքան շատ է աշխատելու տարածությունը, այնքան շատ է գործիքակազմը։ Ստատիկ վիճակում հուզել հանդիսատեսին, հրացնել քո դրաման, ներաշխարը և այդպես պահել մոտ 2 ժամ ավելի բարդ է, ասել է նա միաժամանակ շեշտելով, որ այս պարագայում մասնագիտական հմտություններից բացի կարևոր է դերասանի ապրած կյանքը, աշխարհընկալումը։ Կարևոր է, որ դու որպես մարդ ինչև է, այդ ինչպես ես ընկալել աշխարհը, որպես կին ինչ ես ապրել, ինչպես ես հաղթահարել քո կյանքի բարդությունները, որպես կին որքան ես քո ցավը քո մեջ սեղմել ու առաջ անցել։ Այն, ինչ դու փորձել ես ներկայացնել կերպարի միջոցով, անպայման կապ ունի քո ապրածի հետ, ընդգծել է Լուիզան։